Ողջույն, այսօր մենք կուսումնասիրենք մաժորի երեք տեսակները։ Առաջինը կոչվում է բնական։ Դո մաժորից նվագենք բնական գամմա։ Երկրորդը բնականին համեմատ 6-րդ աստիճանը իջեցված է կես տոն։ Դո մաժորի 6-րդ աստիճանը 1, 2, 3, 4, 5, 6 լան է, որը կես տոն իջեցված է։ Նայեք, առաջ է գալի մեծացրած սեկունդա։ Այդ պատճառով է ունի արևելյան հնչողություն։ Հարմոնիկ մաժոր ունի արևելյան հնչողություն իր մեծացրած սեկունդայի շնորհիվ։ Եվ մեղեդայինը։ 6-րդ և 7-րդ աստիճանները իջեցված են, իսկ վարընթացի ժամանակ նվագում ենք ինչպես բնական մաժոր գամման։ Դո մաժոր գամմայում մենք նվագում ենք մաժորի երեք տեսակները։ Առաջին տեսակը բնականն է։ Բնական մաժորում աստիճանային փոփոխություններ չկան։ Երկրորդ տեսակը հարմոնիկն է։ Հարմոնիկ մաժորում 6-րդ աստիճանը իջեցված է կես տոն։ Եվ երրորդ տեսակը մեղեդայինն է։ Մեղեդային մաժորում վերընթաց շարժման ժամանակ 6-րդ և 7-րդ աստիճանները իջեցված են, իսկ վարընթաց շարժման ժամանակ նման է բնականի։ Իսկ հիմա Վիկտորինա, ես կնվագեմ մաժորի երեք տեսակները տարբեր դասավորվածությամբ, իսկ դուք կոմենտարիաների բաժնում գրեք ճիշտ պատասխանը։ Այդպիսով մենք կհասկանանք, հասկանալի է ձեզ թեման, թե ոչ։